Նախորդ հոլովակում մենք քննարկեցինք, որ պինդ վիճակում ջրի մոլեկուլների միջև առաջանում են միջմոլեկուլային ուժեր։ Պատկերենք ջրի մի քանի մոլեկուլ և ցույց տանք այս ուժերի առաջացումը։ Ահա առաջին մոլեկուլը թթվածնի ազատ կամ չընդհանրացված էլեկտրոնային զույգով, երկրորդ մոլեկուլը, և ենթադրենք այստեղ էլ գտնվում է ջրի երրորդ մոլեկուլը։ Ինչպես գիտենք, թթվածինը շատ ավելի էլեկտրաբացասական է, քան ջրածինը։ Այդ պատճառով այն ձեռք է բերում մասնակի բացասական, իսկ ջրածնի ատոմներն էլ ձեռք են բերում մասնակի դրական լիցքեր։ Մոլեկուլներից մեկի մասնակի բացասական և մյուսի մասնակի դրական բևեռների միջև առաջանում են ձգողության ուժեր, որոնք նախորդ հոլովակում ես անվանեցի բևեռային կապեր։ Սակայն իրականում այս փոխազդեցության ուժերը ես պետք է անվանեի ջրածնային կապեր, քանի որ դպրոցական դասագրքերում օգտագործվում է հենց ջրածնային կապ եզրույթը։ Այսպիսով, մոլեկուլներից մեկի մասնակի բացասական և մյուսի մասնակի դրական բևեռների միջև առաջանում են ձգողության ուժեր, որոնք կոչվում են ջրածնային կապեր։ Առհասարակ ջրածնային կապ առաջանում է ջրածնի և այլ խիստ էլեկտրաբացասական տարի ատոմի միջև։ Հիմնականում այդ տարերն են ազոտը, թթվածինը և ֆտորը։ Դիտարկենք օրինակ ամոնիակի մոլեկուլի կառուցվածքը։ Ամոնիակի մոլեկուլում ազոտի ատոմը կովալենտային կապերով միացած է ջրածնի 3 ատոմների հետ։ Եվ քանի որ ազոտը ավելի էլեկտրաբացասական է, այն ստանում է մասնակի բացասական, իսկ ջրածնի ատոմները ստանում են մասնակի դրական լիցքեր։ Այսպիսով, ամոնիակի մոլեկուլների միջև նույնպես, ինչպես և ջրի մոլեկուլների միջև գործում են ջրածնային կապեր։ Ջրածնային կապեր առաջանում են նաև ֆտորաջրածնի մոլեկուլների միջև, որտեղ մասնակի բացասական լիցք ստանում է առավել էլեկտրաբացասական ֆտորի ատոմը, իսկ մասնակի դրական լիցք ջրածնի ատոմը։